ներսից դատարկ եմ։ Մարդիկ միշտ տեսնում են իմ ժպիտը կամ քո ժպիտը։ Տեսնում են, որ լավ հագնված ենք, բարևում ենք բոլորին, մեջքով ուղիղ ենք քայլում, աչքերով վստահ, բայց Աստված տեսնում է մեր ներսը։ Իսկ մեր ներսում խավար կա, դատարկություն, մենք նման ենք ծեփած գերեզմանների։ Երբեմն աղոթում ենք, որ մարդիկ լսեն, երբեմն մեր ձայնն ենք բարձրացնում, որ կարծեն, թե հոգով լցված ենք, բայց Տերը լռում է, որովհետև Նա փնտրում է մեր սիրտը, ոչ թե մեր ձայնը։ Տերը ասաց. «Վայ ձեզ, ծեփած գերեզմաններ», այդ ժամանակ Նա մեզ նկատի ուներ, որովհետև մենք սովորում ենք ներկայանալ մարդկանց առաջ այնպես, ինչպես կցանկանանք, որ նրանք մտածեն մեր մասին, բայց մենք մոռանում ենք երբեմն, որ Աստված չի նայում արտաքինին, Նա տեսնում է մեր ներսը։ Աստվածաշնչում գրված է, որ Աստված սիրտ ու երիկամներ քննող է, Նա մեր սիրտն է տեսնում, մեր փշրված, կոտրված սիրտը։ Դրա համար եկեք այս աղոթքն անենք. Տեր, մաքրիր ինձ ներսից, ոչ թե թերթի նման մակերոսորեն, այրիր կեղծավորությունս արմատից, ես հոգնել եմ ապրելու իմ շինված կերպարի մեջ, ես քեզ տալիս եմ ոչ թե իմ հանդերձանքը, ոչ թե իմ անվան դիրքը, ոչ թե այն, թե ինձ ինչպես են տեսնում շրջապատում, այլ ես քեզ հանձնում եմ սիրտս, թող այն ուղիղ լինի քո առաջ, ինձ տուր ուղիղ սիրտ, մաքուր հոգի Տեր, թող այն նման չլինի ծեփած գերեզմանի, այլ լինի կենդանի տաճար քո Սուրբ Հոգու համար։ Եվ հիշեք, Աստված չի տպավորվում մեր լավ արտաքինով, որքան գեղեցիկ ենք հագնված, որքան գեղեցիկ ենք պճնված, Նա փնտրում է այն, ինչ աչքը չի տեսնում, դա սրտի ճշմարտությունն է, սրտի ուղղությունն է։ Այսօր ընտրիր կենդանի սիրտ, ծեփած գերեզմանի փոխարեն։ Քեզ տեսնողը ոչ թե մարդիկ են, քեզ գնահատողը ոչ թե մարդիկ են, այլ Աստված։ Ամենաառաջինը կարևոր է Տիրոջ կարծիքը։